Մոտ է 4 անց կես իջավ սամալյոտը։ Մետրոն փակ էր, ավտոբուսներ չկային, տենց մութ էր դեռ։ Հիմի 5-ն անց, 5 անց կես լուսանում ա կամաց։ Սրանից հարմար տրանսպորտ չկա։ Մարդիկ դեռ սպասում են, մինչև մետրոն կբացվի։ Ես արդեն տեղ կհասնեմ հեսա։ Այդ քաղաքի կենտրոնը մի հատ հյուրանոց կա։ Ուղիղ 13։ Ուսապարկս ծանր ա, մի քիչ դժվար ա, բայց կգնամ, կհասնեմ։ Ճանապարհը շատ լավն ա, ոնց որ այնա պատվերով սարքած։ Ձախ կողմը հեծանիվների համար ա, այս աջն էլ քայլելու։ Իսկական մեր Չինաստանի ճանապարհներն են։ Քայլի ու քայլի, սաղ կյանքդ։ Շատ հարմար ա, Հայաստանում շատ դժվար էր այս պրոցեսը, Երևանում։ 5 կիլոմետրը անցանք։ Շատ խելացի են մտածել, աերոպորտից քաղաք, համ հեծանիվի ճամփա կա, համ ոտով քայլելու։ Թե չէ, կողքով էլ տրասն է ավտոներով։ Ով ինչ հնարավորություն ունի, նրանից էլ կարա օգտվի։ Պարտադիր չի բոլորն էլ ավտոյով գնան։ Հեծանիվ քշող էլ կա, քայլող էլ կա, վազող էլ կա։ Ճամփեն փոխվեց, ջուր աստեղ թունելի նման տեղ ա, տենամ կարանք դուրս գանք։ Տրասսեն կողմն անցնել պետք, բայց տեղ չկա, անցում չկա։ Այս բան, որը նոր անցավ, սրա օրինակին հետևեմ, վտանգավոր ա, բայց Աստված քշում են։ Մենք դեռ շատ կա, այս ուսերիս սումկեն արդեն ինձ նեղացնում ա, քանի գնաց ծանրացավ։ Այն փողոցի մյուս կողմը շենքեր կան, խանութներ և այլն, ավտոներ, ման գալու քայլելու տեղ կա, այս կողմը ամայի ա։ Ես սխալվեցի, էն սկզբում չանցա փողոցը, մեկ էլ տենանք որտեղ կարանք անցնենք։ Անցանք Airport Street, սենց որ քայլենք ուղիղ ժամ, ժամուկես կհասնենք մեր նպատակակետին։ Կարելի ա մի 5 րոպե նստել, հանգստանալ այս մոմենտ։ Head south towards Searing Road.